Բոմժեր էին, որոնց փողեր բաժանվում։ Ցույցեր, երթեր, հավաքներ, բախումներ ու չդադարող մեղադրանքներ։ Վերջին օրերին կազմակերպվող հանրահավաքները դարձել են քաղաքական շահարկման թիվ 1 թեման։ 4 ամիս հետո հարձակվեց 3 ամիս 27 օր հետո։ Ինչ պետք է դրա համար շնորհակալություն այդեն։ Մարտի 1-ին տեղի ունեցած հանրահավաքի մասնակիցներին մարզերից Երևան տեղափոխելը ընդդիմությունը որակում է իշխանության կողմից վարչական ռեսուրսի կիրառում։ Սայաթ Շիրինյանն էլ գտնում է, թե ԿՊ-ն խնդիր է դրել հրապարակում հավաքել մինչև 50,000 գլուխանասուն։ Դուք ձեր երեխեքի խելը չեք տեսնելու։ Մոռացել եք մարտի 1-ը։ Դուք դասեր չեք քաղել մարտի 1-ից, հակառակ բարակայում ամբողջ պատասխանատվությունը ձեր վրա է։ Նաիրա Զորաբյանը համարում է, որ երեկվա տեղի ունեցածը արդյունք էր իշխանական և օլիգարխիկ բոլոր լծակների աննախադեպ գործադրման։ Երեկ կարողացավ քերելով այդ թվում հոգեբուժարաններից, այդ թվում հիվանդանոցներից, դպրոցներից հավաքել ընդամենը 22-23,000 մարդ։ ԱԺ-ի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը այս մեղադրանքներն առնվազն անլուրջ է համարում։ Կա մի պարզ ճշմարտություն, երբ որ հրապարակում կանգնած ժողովուրդը միասնական վանկարկում է Նիկոլ Վարչապետ, երբ որ միասնական լույս են վառում, միասնական մասնակցում են միտինգին, խոսել, որ ենթադրենք, օրինակ ԿՊ գրասենյակը կազմակերպել է իր համակիրների տեղափոխումը A կետից դեպի B կետ և դա անվանել վարչական ռեսուրսների օգտագործում, ներեցեք, անլուրջ է։ Արծվիկ Մինասյանի պնդմամբ իշխանության ձգտումն է հրահրել քաղաքացիական բախումներ, անհավասար պատերազմ սադրելու, պատերազմը կանխամտածված պարտության տանելու, հայրենիքի զգալի մասը թշնամուն հանձնելու նրա ուղիղ մեղադրանքն էլ հենց Փաշինյանին է ուղված։ Ոչ եմ անում նաև հիմա մեզ հետևողներին, ովքեր որ համացանցով, հեռուստատեսությամբ ու եթերով հետևում են, սիրելիներս, եկեք Բաղրամյան հրապարակ, այստեղ ազատությունն է, այստեղ վճռականությունն է։ Դու փողով ես, գիտես, թե ես էլ եմ, բողով կրածյով։ Սուզում եմ դիմել մեր սպյուրքին, Հայաստանից դուրս բնակվող հայերին, սիրելիներս, տեղեկատվությունը, որ հաճախ ձեզ փոխանցվում է և ձեզ թվում է, թե իսկապես Նիկոլ Փաշինյանը անկեղծորեն ուզում էր պայքարել կոռուպցիայի դեմ, ուզում էր պայքարել արատավոր երևույթների դեմ, ուզում էր Հայաստանը ուժեղացնել, խնդրում եմ ուշադիր նայեք այս շուրջ 3 տարիների նրա գործունեությանը։ Ուրախության հրապարակ, համերգներ ու ներկայացում։ Սա դեռ բավական չէ, ընդդիմությունը ներքաշում է նաև բանակին։ Բնական տրամաբանությունը այն է, որ բանակը պետք է ոտքի կանգնի։ Այո։ Եվ մենք այդ ժամանակի հետ ենք, ամենավճռական օրերն են սկսվում Հայաստանի։ Երկրում տիրող ներքաղաքական խառնաշփոթը վերացնելու համար վարչապետն առաջարկում է վերջ դնել թավիշին և գնալ արտահերթ խորհրդարանական ընտրությունների։ Ուրեմն վերջ թավիշին, վերջ թավիշին, վերջ թավիշին։ Հայաստանում ժողովրդի իշխանությունը չի կարող դրվել կասկածի տակ, ոչ մի րոպե։